Սյունիքից ստացվող իրարամերժ և անհանգստացնող լուրերով Սյունիքի համայնքային իշխանությունները ըստ էության հաստատում են, որ ադրբեջանական զինուժը մոտ 3 կիլոմետր առաջ է եկել դեպի Սև լիճ, որը գտնվում է Վերիշեն և Իշխանասար գյուղերի մոտ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն էլ հաստատել է, որ ադրբեջանցիները Սյունիքի սահմանին որոշակի աշխատանքներ են իրականացրել, չմանրամասնելով թե կոնկրետ ինչ գործողություններ է ձեռնարկել թշնամին։ Պաշտպանական գերատեսչությունը նշել է, որ բանակցում են իրավիճակը հարթելու համար։ Ըստ ոչ պաշտոնական տեղեկության, ադրբեջանցիները առաջ խաղացումը կանխելու համար նրանց հետ բանակցում են ռուս խաղապահները։ Իսկ Սյունիքի մարզպետը Փաստինֆոին վստահեցրել է, թե հակառակորդը առաջ չի եկել, եկել են դիտակետ դնելու, մոլորվել են։ Սյունիքում հայլուրի թղթակից Անուշ Միրզոյանը հայտնում է, որ այս պահին Սև լիճ տանող ճանապարհը փակ է։ Այնտեղից առաջին կադրերը Լարա Առաքելյանի մեկնաբանությամբ։ Հիմա դուք գտնվում եք Երիշենի տարածքում, որը տանում է Սև լիճ։ Այս ճանապարհը տանում է Սև լիճ։ Նայեք, աջը թուրքերն է, ձախը թուրքերն է։ Եկերեն ասում ասա մերն է, բայց սա իրանց չի, սա մերն է։ Սև լիճի ովշի տարածքով իրանք են այս պահին, մերոնք են։ Չեն հեռանում, ասում ասա մեր տարածքն է, դուք հեռացեք։ Քանի տոկոսի վրա են եկել լճի կանգնել, այսինքն մոտ ինչքան տարածք են ուզում վերցնել։ Լճից իրանք անցեր են դեպի Երիշենի տարածք, սա լրիվ Երիշենի տարածքն է, այս ճանապարհն է տանում Սև լիճ, իրանք հասել են ստե ովշի լինում կայնած է, ասում ասա մեր տարածքն է։ Սյունիքի Վերինշեն գյուղի վերևում են ադրբեջանցիները, գիշերն են առաջ եկել ու դիրքավորվել։ Զանգեզուր կենսոլորտային համալիրի տեսուչը մեր թղթակցին պատմում է, որ բլրի գլխին կանգնած թշնամին հրաժարվում է բանակցել, միայն ասում է, մերն է այս տարածքը, հետ գնացեք։ Այս պահին մասպետն աստեղ կորպուսի հրամանատարն է իր անձնակազմով, լրիվ ստեղ են տեղականներով, տեսնակ ինչ է էլի։ Այսինքն այս պահին բանակցությունների են գնում։ Իրանք չեն բանակցում, ընդհանրապես մենակ ասում են հետ գնացեք, մերն է հետ գնացեք, ոչ մի ձևի չեն բանակցում։ Իսկ լավ, ինչ ա լինելու էս ամենի չէ։ Չեմ իմ տեսակելի, սպասեք տեսնել։ Իրանք են մեկստեղ, ընդամենը քանի մետր ա, նայեցիք, հետ չեն գնում, ասում ա դուք գնացիք։ Քանի մետր ա։ Ընդամենը 50 մետր չկա, ավելի, մերոնք էլ են 5 մետրի վրա կայնացեք, չեն գնում հետ։ Որ ադրբեջանական զինուժը ընդհուպ մոտեցել է Վերիշեն բնակավայրին, Գորիսի փոխքաղաքապետ Իրինա Յոլյանն էր ավելի վաղ ահազանգել։ Արդեն բնակավայրի սահմանին են մոտեցել են Վերիշեն բնակավայրին, չափազանց վտանգավոր են իմաստով, որ Սև լճից ոռոգման նպատակով օգտվում են 9 բնակավայրեր, և մենք նաև լուրջ խնդիրներ ենք ունենալու հետագայում այս մասով, եթե այդ հարցը չկարգավորվի։ Կեսօրին տելեգրամալիքները գրեցին, թե Սյունիքի Իշխանասար գյուղի կողմերում մարտեր են, թշնամին հարցակում է նախաձեռնել, մենք ունենք վիրավորներ, որոնց տարհանում են, Հայաստանի պաշտպանության նախարարությունը պատրաստվածության թիվ 1 աստիճանի է բերվել, երրորդ բանակային կորպուսում տագնապ է հայտարարվել, Լուսակերտից զորք են տանում Սյունիք։ Հայլուրը զանգահարեց Իշխանասարի գյուղապետին, Մարատ Պետրոսյանը հերքեց, թե գյուղի մոտակայքում մարտեր են ադրբեջանցիների հետ, ասաց, Իշխանասարի մոտ կրակադաշտ կա, որտեղ զորավարժություն է ընթանում, ենթադրեց, թե ուսումնական կրակոցների ձայները լսելով են մարդիկ կարծել, որ մարտեր են սկսվել։ Ինֆորմացիոն խառը հոսքերի թեժ պահին պաշտպանության նախարարության մամուլի պատասխանատուն հեռախոսով միայն հերքում էր լուրը, թե Սյունիքում մարտեր են, մոտ 1 ժամ անց տարածեցին պաշտոնական հաղորդագրություն ու հաստատեցին, ինչ որ բան այն չէ, Ադրբեջանը փորձել է աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանին, բանակցություններ են սկսվել։ Մայիսի 12-ի վաղ առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները։ Այս պահին ընթանում են բանակցություններ, ստեղծված իրավիճակը հարթելու ուղղությամբ։ Մամուլում տարածվող տեղեկությունները Իշխանասարի ուղղությամբ ընթացող մարտերի մասին չեն համապատասխանում իրականությանը։ Նման զարգացումների դեպքում պաշտպանության նախարարությունը առաջինը հանդես կգար հայտարարությամբ։
Մինչ Սյունիքի գործող մարզպետը լրագրողներին հատ-հատ ասում էր, որ ոչինչ չգիտի տարածվող լուրերի մասին, նախկին մարզպետն ու Գորիսի փոխքաղաքապետերը սկսեցին մանրամասներ պատմել։ Մենուա Հովսեփյանը հայտնեց, թե Թշնամին Սև լճի տարածքում առաջ է եկել, փորձում է տեղակայվել։ Գիշերը մի քանի կիլոմետր Սև լճի հատվածով առաջ են եկել, իշխանասարով Սև լճ մի 3-4 կիլոմետր ու բավականին մեծ թվով կուտակվել էլի։ Իսկ մենք տեղ պաշտպանություն չենք ունեցել, նախապատրաստում էինք, այսինքն ունենայինք։ Դե, փաստացի ազատ տարածք են տեսել, եկել զբաղեցրել էլի, այսպես ասած։ Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի խոսքով ադրբեջանցիները ամբողջությամբ վերցրել են Սև լճը, գիշերն են առաջ եկել դեպի Իշխանասար, մինչև դա ըստ GPS-ի Սև լճի 30% էր միայն ադրբեջանցիների վերահսկողության տակ։ Փաստացի ին իմացած տեղեկություններով կրկնում եմ, մեր ընդդեմի հենակետը ընկերաշրջապատված մեջ։ Մենք չգիտեմ, ռուսները արդեն նոց գանում են այնտեղ, որպեսզի տանեն մանակներ։ Քաղաքագետ Էդգար Էլբակյանն է փորձել իմի բերել եղած տեղեկությունները։ Նրա խոսքով ստացվում է, որ Թշնամին տեսանելի վերահսկողություն է ստացել Գորիս գնացող ճանապարհի վրա։ Ինքը ենթադրում է, թե իշխանական քարոզիչները շուտով մեղավոր կկարգեն Սյունյաց դիրքապահներին, մինչդեռ այդ մարդիկ ամիսներով ահազանգում էին, որ Իշխանասարի կողմերում կանոնավոր վերահսկողություն սահմանելու խնդիր կա։ Լարա Արաքելյան, Անուշ Միրզոյան, Ռոբերտ Օհանջանյան, Հայլուր։ Սյունիքի սահմանային իրավիճակին հետևում է Սյունիքի մեր թղթակից Անուշ Միրզոյանը, այժմ նա մանրամասներ կպատմի Սև լճ տանող ճանապարհին է այս պահին էլ գտնվում Անուշը, լսենք նրան։ Մենք արդեն մոտ 2 ժամ է գտնվում ենք Իշխանասարից ներքև Գորիս համայնքի վերիշեն բնակավայրի բարձրադիր հատվածում, այստեղ կանոնպես մենք տեսանք ադրբեջանական զինվորների, նրանք ընդամենը 50 մետր հեռավորության վրա էին մեզնից, հստակ տեղեկություններ չկան, ինչքան վրան են բռնել այնտեղ, ինչքան զորքով են եկել, այստեղ մեզ հետ հավասար եկան նաև հրամանատարական կազմից, պաշտպանության նախարարության սահմանապահ զորքերից մեր զինվորներն էին այստեղ, նրանք էլ այսպես ասած ըստեյության շատ հստակ տեղեկություններ չունեին, թե ինչու են ադրբեջանցները փորձում տեղակայվել կոնկրետ այս հատվածներում, վերիշե բնակավայրի հատվածներում, նաև տեղեկություններ կան, որ նրանք փակել են Սև լճ տանող ճանապարհը, եւ եթե մենք հայերս փորձենք գնալ Սև լճ, չենք կարող այս պահին, կոնկրետ հիմա բանակցություններ են գնում, հրամանատարական կազմից փորձում են հասկանալ, ինչու են նրանք այդքան առաջ եկել, գիշերն են եկել, նաև վերջին պահին մեզ հրամանատարական կազմից խնդրեցին, որպեսզի քաղաքացիական հագուստով մարդիկ, այն մարդիկ, ովքեր չունեն զենք, հեռանան։